Lei Bollorin, Ether Umeli Radik Show-na. Այսօրվա թեման էլի տաքսի մարշուտնի սենց իրավիճակներ, գնացինք առաջ. Մարշուտնում ես մեկ ասմը, քուրիկ ջան, որ աստանովքեն ես իշնելու, սմը կեզ ինչ, այ կեզի բախի ես հարցնում, սմը քուրիկ ջան, ես կեզ ժամը վրես ես նստաշ չիմանամ, որդեղ եմ իչ ասնելու. Հրա մեկը նստումա տաքսի ոպշմ ասնում են իրանց քուչը, ջայել նուզումա զգուշասնի էլ ասմա, հոպարս տե զգուշ կետաս ասմա, գետնի մլիցակը, տղա ջան ինչ ուզում ալնի, ամին պաստը թղթերնա նորմալ, համա ապտեշկա ունեմ, ամեր ռեմ են եմ կծելու. Հրա մեկը մարշուտնում ես նստած ոպշմը տնց աշկը կպնումա երազատենում էլի, յանի դևի իրան բրնելա ոպշմ, տևնել ասմա պտի իրեքը ձուացես, որ ձուճացես կեզի կուտեմ, որ այսի սկսումա զորտալ, որ ձուացի մեկր կողին ես նետքենիք բրտում ասմա, արա հելի, հելի, տակը տես արել, աննորմալ. Տաքսիով էթալուց են ելում, հասնում են ես գայի պոստի մոտ, ես շոֆերը դանդաղացնումա, կողի ջայելն ասմա, հոպար, ստեղ ես դանդաղ քշում, որ ասմա տղա ջան, գայիշնիկները երեխեքի նման են, կաղ միանգամից վազեն դեմդ. Այս կնիկը զանգում է մարդուն, ասմա սաղի համար տաքսի ես քշում, այ մարդ, տեղ պտի գնամ, արի ինձ տար ոպշը, այս մարդը տենց գժված գործը թողում էլ ում գալիս է, պասաժիրներին թողում էլ ում գալիս է տուն, այս կնիկը գալի նստում է մաշնեն ու սկսում է մի հանդի խոսալ, խոսում, նեկել ես շոֆերը գժվում, ասմա, աղջի, մի րոպե սուս մնա միատ, հասկանամ ես մաշնեն խոդ ընգավ, թե չէ. Մեկը գոմից դուս է գալիս կովը հետևից գորում, արա կամաց փագի, կարողա գիտես գազելի դուրը. Այս ջայլներով նստում են ոչ տաքսի, սկսում են այդպես ազատ խոսալ էլի քֆուր քյաֆարով բանով, ես շոֆերին զանգ է գալի, շոֆերն ասում է տղեկ ջան ախպերական էլ քֆուր չտաք էլի, մեկել ես կովի ջայլը ֆռում ասում է հոպա ջան չի ջոգիմ խինչ էիր արեմ որ պտի քֆուր տայինք. Ավտոբուսի մեջ պրեսալում, մեկը հետևից մեկը գորում է, հոպար, հետևդ բացի գամ դեմից տամ, ասմա չէ, տղա ջան, դեմս կբացեմ, արի հետևից դուր. Հալա մի օր նստել եմ տաքսի, ոչ մեթում եմ նեղ ճամփայա էլի, ոչ 206 են ընկել դեմները, ես շոֆերը մեկը ֆռած ենց անում. Մնայ, 2 պայթաս տրակած 06 ընկել են դեմները, ու պայթի տրակի մի 30,000 վեթան, ու պայթեն տրակեմ չեմ կարնալու սրանց ապգոն անեմ ապեր։ Ես աբարանցի նորում ոպշում նստում է գազել, մեկ էլ հանում նատ $100 նոց է տալի ես շոֆերին, ես շոֆերին գրված պրում ասում, ես ինչ ես տալի ես, ոնց մանր եմ, ծավտ տանեմ, հետի չեմ տվեմ մանր ես, հետի տվել եմ նայես հետ տաս։ Ես մեկը զանգում է ոպշում տաքսի է պատվիրում էլի, ճամփեն է բացատրում որ գա, ասմա ուրեմ ուղիղ կերցած կիշնես վար, եդո աշկ թեքվես կիշնես վար, հետո ուղիղ կիշնես վար, հետո ձախ թեքվես կիշնես վար, մեկ չէ շոֆերը գժվում սենց եմ, ծաղը տանում եմ միջի ջոգիմ ես կոհետևից եմ գալի, թե վարի եմ հետալու։ Մա ինչպես են մեքենաները ծնվում։ Սմը տաքս ու շոֆերը այս դեպքից հետո էլ ոչ մի կսված կնոջ չի թողում հետևը նստել։ Սամալյոտը սամալյոտը քաշում ոտ մեջ։ Սկսնակ տաքս ու շոֆերի նասկիներ են։ Սմը խնդրում են դուրը ծածկել սրտացավոր են, ոչ թե սրտանց։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։